Սահմանադրական դատավոր Արթուր Վաղարշյանը 2021 թվականի ապրիլին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2020 թվականի իրավունքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Ըստ հայտարարագրի Վաղարշյանը տարեսկզբում ունեցել է 8 հանշարժույք, որոնք բոլորն էլ տարեվերջում պահպանվել են։ Մասնավորապես համատեղ սեփականության իրավունքով 5 հողամաս և 1 անհատական բնակելիքում Գեղարքունիքի մարզի Լճաշեն համայնքում, 1 բնակարան Երևանի Արաքիր վարչական շրջանում և միանձնյա սեփականության իրավունքով 1 հողամաս Լճաշեն համայնքում։ Որպես շարժական գույք դատավորը հայտարարել է 2 ավտոմեքենա՝ 2007 թվականի արտադրության Lexus և 1993 թվականի Opel, որոնք տարեվերջում պահպանվել են։ Որպես եկամուտ Վաղարշյանը հայտարարել է 2.913.170 դրամ աշխատավարձ սահմանադրական դատարանից, 7.729.525 դրամ աշխատավարձ Երևանի պետական համալսարանից, $485 տրված փոխառությունների դիմաց ստացված տոկոս, 700.453 դրամ քաղաքացիական իրավական պայմանագրերից ստացված եկամուտ HSBC բանկից, ինչպես նաև 980.705 դրամ քաղաքացիական իրավական պայմանագրերից և 2.880.000 դրամ այլ եկամուտներ Արարատ բանկից։ Դատավորը տարեվերջում նաև 2 ավանդ է ունեցել բանկում՝ 2.000.000 դրամի և $11,961 չափով։ 2020 թվականի տարեվերջում նրա բանկային հաշվին եղել է 1.400.609 դրամ, իսկ անխիկ միջոցները կազմել է 5.000.000 դրամ։ Դատավորի կինը Ռոզաննա Վաղարշյանը ևս 8 անշարժույք է հայտարարել, որոնք տարեվերջում պահպանվել են։ Մասնավորապես միանձնյա սեփականության իրավունքով բազմաբնակարան բնակելի շենքի ոչ բնակելի տարած, ինչպես նաև համատեղ սեփականության իրավունքով 6 հողամաս և 1 նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն Գեղարքունիքի մարզիկ Լճաշեն համայնքում։ Որպես եկամուտ նա հայտարարել է 1.184.895 դրամ աշխատավարձ Երևանի պետական համալսարանից։ Ռոզաննա Վաղարշյանը տարեվերջում կանխիկ ունեցել է 1.000.000 դրամ։